Երկին այսօր եթերում դարձյալ նաև հարցազրուցային ձևաչափում է։ Հայ-մարմնակարդական ընդհանուր միությունը 100-ամյակն է շարունակում նշել մեկ դար մեծ լայնածավալ աշխատանքի։ Լայնածավալ աշխատանք է տարվում նաև այս տարի տոնական ու իհարկե հենց այս տարվա միջոցառումների շարքն է երկար։ Այդ շարքը անդրադառնում է նաև կազմակերպության հիմնադիրների կյանքի և գործունեությանը և միայն փաստագրական պահոցները չեն, որ մեզ օգնական են։ Այդ մարդկանց հիշատակն ու նրանց պատգամը թողած հաջորդ սերունդներին հատուկ վերաբերմունքի է արժանի։ Գյումրիում կանգնեցվել է Պոլսի և Հայաստանի Հանրապետության սկաուտական շարժման հիմնադիրներից մեկի Վահան Չերազի հուշարձանը։ Չերազի, որպես անվանի անհատի, որպես հայ սկաուտական շարժումը հիմքից մամնավորող մարդու մասին էլ կխոսենք հայ մարմնակարդական ընդհանուր միության կենտրոնական վարչության անդամ Բագրատ Եսայանի հետ։ Իդեպ այս օրերին Հոմենթմենի Հոբելյանին մասնակցում են ոչ միայն մեր շայնակիցները, այլև օտար երկրների և միջազգային սկաուտական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Այսօր տաղավարում պարոն Եսայանին ընկերակցում է սկաուտական շարժման համաշխարհային բյուրոյի Եվրասիա տարածաշրջանի համակարգող Շրինատ Տիրումալեն։ Բարի երեկո, պարոնայք։ Նախ Գյումրիում իրականացված այսօրվա միջոցառման մասին մանրամասնենք։ Այսօր մենք Գյումրիում մեր հարգանքի տուրքը մատուցեցինք Հայաստանի Հանրապետությունում սկաուտական շարժումը սկզբնավորող անձի Վահան Չերազին և կանգնեցվեց նրա հուշարձանը։ Իսկապես ուրախալի է, որ 100 տարի հետո արժևորվում են այն մարդիկ, ովքեր կանգնած են եղել մեր անկախության և մեր ազգային շարժումների, ազգային գաղափարների, ռահվիրաների դիրքերում։ Մի քանի օր առաջ Արամ Մանուկյանի արձանը բացվեց, այսօր բացվեց Վահան Չերազի արձանը։ Չերազը շատ լայն հայտնի անուն չէ հայաստանյան հասարակության մեջ, միգուցե Գյումրիում վերջին շրջանում Ռաֆիկ Պապոյան անունով մի նվիրյալի կողմից ուսումնասիրվել է հարցը, ուսումնասիրվել է անձ-անձի գործունեությունը և բացահայտվել է, որ այն գործը, որ Չերազը արել է որպես սկաուտ, հիշվում է ոչ միայն նրա սկաուտական աշխատանքը, այլև նրա մանկավարժական աշխատանքը, նրա որբախնամ աշխատանքը, և այսօր իսկապես Գյումրիում, Շիրակում դժվար է գտնել մարդ, որը որևէ առնչություն չունենա 20-ական թվականներին այդ որբերով լցված քաղաքում Չերազի գործունեության հետ, որովհետև այդ որբերը դաստիարակվեցին Չերազի և նրա գործընկերների կողմից, և այդ մեծ աշխատանքը իսկապես մինչև այսօր զգալի է Գյումրիում։ Ինչ վերաբերվում է Հոմենթմենին, Չերազի անունը հայտնի է Հոմենթմենի մեջ տասնամյակներ շարունակ, և երազդն է եղել հոմեթմենականների Չերազին տեսնել Հայաստանում, և մենք այսօր Չերազին բերեցինք Հայաստան։ Գյումրի որբանոցների երեխաներին հանրային կյանք բերած Վահան Չերազի հուշարձանի տեղադրումն, այդ գործընթացը ինչ ընթացք ունեցավ, այն ամենը ինչ տեսանք Երևանում Արամ Մանուկյանի արձանի տեղադրումից առաջ, դա Գյումրիում կար թե ոչ։ Գիտեք, ցավոք սրտի Արամ Մանուկյանի հուշարձանի տեղադրումը տարբեր մեկնաբանությունների տեղ տվեց և միանշանակ չընկալվեց տարբեր շրջանակների կողմից։ Չեմ ուզում անդրադառնալ պատճառներին, Արամ Մանուկյանը Հայաստանի Հանրապետության հիմնադիրն էր և Երևանի սրտում պետք է ունենար իր արձանը, չեմ ուզում սրան անդրադառնամ։ Ի տարբերություն սրա և շահեկան կողմից ի տարբերություն, Գյումրիում կարծես Չերազի արձանի տեղադրումը միանշանակ ընդունվեց, որովհետև մի անգամ ևս կրկնեմ, գյումրեցիները, ովքեր հիշում են իրենց պապերին, տատերին, որոնք որբ են եղել ամերիկյան որբանոցների խնամատարության ներքում և Չերազի դաստիարակությամբ են դարձել Հայաստանի քաղաքացիներ, միանշանակ ընդունեցին նրա արձանը տեղադրելու առաջարկը, և երբ մենք քաղաքապետին պարոն Բալասանյանին ներկայացրեցինք մեր մտադրությունը, իսկապես միանգամից ընդառաջվեց։ Հանրային լսումները երբ կազմակերպվեցին, մենք իհարկե մտավախություն ունեինք, որովհետև Գյումրիում արձանների տեղադրումը միշտ չէ, որ միանշանակ է ընդունվում, բայց Վահան Չերազի արձանի տեղադրման առաջարկը կարծես իսկապես սպասված էր, որովհետև հանրային լսումներին ներկային բազմաթիվ մարդիկ, դահլիճը համարյա լեփլեցուն էր, եղավ 7 ելույթ, 7-ն էլ ողջունող, և ոչ մի այսպես ընդդիմացող ելույթ չեղավ։
Եվ սա ապացույցն է մի բանի, որ իսկապես մեր ազգային կյանքում, մեր հասարակական կյանքում շնորհակալ գործունեություն, թեկուս 100 տարի առաջ ծավալած մարդիկ պետք է մոռացության փոշին նրանց վրայից մաքրվի եւ արժանին մատուցվի նրանց։ Ցանկանում եմ նաեւ հարց ուղղել ձեր գործընկերոջ, չէ՞, պարոն Տիրումալե, ձեր տպավորությունները այս միջոցառումներին դուք մասնակցում եք, Գյումրիում եք եղել, չէ՞, որքան ես հասկանում եմ, Գյումրիում եք եղել, Երևանում, բանակավայրում, բյուրականում։ Ինչ տպավորություններ ունեք այս ամենից? Your impressions from Gyumri, from Jamba, campsite, from Yerevan? Thank you. Thank you for having me on the show. It's a very important day. So I was at Gyumri today and also on Aragat Mountain, the beautiful campsite that Armenian scouts have. Ես այսօր եղել եմ Գյումրիում, նաև եղել եմ Արագածի փեշերին գտնվող Խասկի հրաշալի բանակավայրում. So today we had the opportunity to display a mini world jamboree in Armenia. In Gyumri, when all of these people were marching on the streets, you could see Armenians from 24 different countries of the world. It was a really nice feeling. Ես այսօր Գյումրիում եղել եմ եւ տեսել եմ այդ 24 երկրներից եկած հայերի շքերթը եւ սա իսկապես կարծես մինի համաշխարհային բանակում էր, մինի հայկական համաշխարհային բանակում էր եւ սա իսկապես տպավորիչ էր. Because in scouting the magic what we do to young people is at the grassroots level, when the scout comes every week and comes together with other young people, does activities to learn by doing, that is where the transformation happens. But sometimes you don't get to show it, and Jamboree is a way to show it. Ուրեմն ինչ է անում սկաուտությունը, մենք ամեն շաբաթ, երբ որ երեխաները հավաքվում են, սկաուտները հավաքվում են իրենց շաբաթական գործունեությունն են կազմակերպում, սովորում են, թե ինչ է սկաուտությունը, սկաուտության հիմնական գաղափարներն են ընկալում, միգուցե դա չի երևում, եւ բանակումը հենց այն տեղն է, որտեղ մենք կարողանում ենք ցույց տալ, թե ինչպես է փոխվել երեխան, երբ որ մտել է սկաուտության մեջ։ So seeing all this beautiful inspiration and seeing the pride in all the Armenians who are looking at this, I am confident that my dream of one day seeing maybe 30,000 scouts in Armenia or maybe even 100,000 will come true. And it's the right time with all the changes that have happened in the country, with people looking to have people with lots of values, young people with values coming up. I think scouting can play a big role in the building of the nation now. Թարգմանելի մասը եւ տեսնելով այս ոգևորվածությունը, այս զգացողությունը, ես կարծում եմ, որ այն երազանքը, որ ես ունեմ Հայաստանի համար, որովհետեւ ինքը պատասխանատուն է նաեւ այլ երկրների համար, այն երազանքը, որ ես ունեմ մի օր տեսնել Հայաստանում 30,000 եւ ավելի սկաուտներ, իրականություն է դառնալու, եւ սա իսկապես ճիշտ ժամանակն է, որովհետեւ նոր իրավիճակում, նոր կառավարության պայմաններում, երբ որ իշխանության են եկել մարդիկ, ովքեր իսկապես արժեքների են հավատում, սկաուտությունը այն ճիշտ շարժումն է, որը կարող է մեծապես նպաստել կառավարության նաև եւ Հայաստանի ապագային։ Շատ ուրախ եմ այստեր լինելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Սա թարգմանելու կարիք չէր զգացվում։ Իհարկե։ Պարոն Եսայան, ինչ միջոցառումների շարք է շարունակվելու, նաև մասնավորապես նշեք, թե վաղը օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնում ինչ միջոցառում լինելու։ Նախ թույլ տվեք բոլորին վաղը ժամը 5-ին հրավիրել օպերայի եւ բալետի պետական ակադեմիական թատրոն, որտեղ կլինի հանդիսավոր նիստը նվիրված Հոմենատմենի հիմնադրման 100-ամյակին և երաշտական մասը կլինի։ Բացի դրանից, նախորդ մի քանի օրերի ընթացքում մենք ունեցանք Հանրապետության հրապարակում հանդիսավոր բացումը, որի տեսաֆիլմը մենք տեսնում ենք այստեղ, ունեցանք գիտաժողով, ունենալու ենք գիտաժողով, ունենալու ենք դրոշմանիշի մարման արարողություն, մենք ունենալու ենք նաև փակման հրաշալի արարողություն արդեն բյուրականում ամսի 29-ին, եւ դա բաց է լինելու կարծեմ բոլորի համար։ Այսինքն այս օրերը, այս 10 օրը, հուլիսի 19-ից 29-ը, այս միջոցառումների շարքը նվիրված 100-ամյակին նաեւ կոչված է նրան, որպեսզի մեր ժողովուրդը ավելի լավ հասկանա, թե ինչ է սկաուտությունը, ավելի լավ հասկանա, թե ինչ է Հոմենատմենը,
ավելի լավ պատկերացնի, թե ինչ է տալիս այս կազմակերպությունը մեր երեխաներին, որովհետև եթե Սփյուռքում կազմակերպությունը նպատակ է ունեցել տասնամյակներ շարունակ վարպահել երեխաների, երիտասարդների, պատանիների շրջանում հայկական ոգին, կարճած պահել երիտասարդությանը իր արմատներին, Հայաստանում մենք այս խնդիրը կարծես չունենք, բայց մենք ուրիշ խնդիր ունենք, մենք խնդիր ունենք գիտակից պարտաճանաչ ակտիվ քաղաքացու դաստիարակության եւ ինչպես Շիրինատը ասեց, սկաուտությունը ընդհանրապես համաշխարհային սկաուտությունը դա արժեքների հստակ համակարգ է եւ եթե մարդը սկաուտ է դառնում, այդ հստակ արժե համակարգին հետևողն է դառնում։ Ցանկանում եմ նաև վերադառնալ Վահան Չերյազի թեմային, այսօր հուշարձանի բացումը տեղի ունեցավ։ Մեր երիտասարդությունը պատշաճ իրազեկված է Վահան Չերյազի գործնեության եւ նախ կարծում եմ, որ մեր երիտասարդությունը պատշաճ իրազեկված չէ ընդհանրապես ազգային գաղափարների կրողների ժամանակին պատմությանը, որովհետև կարծես խորթային 70 տարիներին փորձում էին մոռացության մատնել։ Ցավոք սրտի անկախության նախորդ 26 տարիներին ևս այդ մարդիկ եւ այն արժեքները, այն գաղափարները, որոնց հետևորդն էին այդ մարդիկ, պատշաճ չեն ներկայացվել։ Դրա համար է, որ բազմաթիվ խարխափումների մեջ ենք մենք տեսնում մեր թե երիտասարդությանը, թե նաեւ մեծահասակներին, որոնք չեն հասկանում, թե ինչ էր Արամ Մանուկյանը։ Ինչու է Արամ Մանուկյանը իսկապես անհասանելի մի մեծություն հայ ժողովրդի համար։ Ինչ էր կամ ով էր Վահան Չերյազը, ինչ արժեքներ էր, որովհետև նայեք, Վահան Չերյազը իր կյանքը զոհաբերեց հանուն երիտասարդության դաստիարակության, հանուն ազգային գաղափարների իրականացման, հանուն երիտասարդների հասարակության մեջ իրենց պատշաճ տեղը գրավելուն։ Այդ մարդը այսօր տեսավ, մարդը 20 թվականին, երբ որ հրավիրվեց Նիկոլ Աղբալյանի կողմից Հայաստան, եւ այդ 5000 որբերը, որ Արմենկոմում որբանոցներում իրենց կենցաղի հարցներ լուծվում, իրենց ուտելու հարցներ լուծվում, բայց իրենց դաստիարակության, իրենց հոգեվոր սննդի հարցը չէր լուծվում, մարդը այդ պարտականությունը ինքնական վերցրեց իր վրա, եւ նույնիսկ բոլշևիկյան կարգերի հաստատումից հետո զգալով այն վտանգը, որ իրեն իր կյանքին է արդեն սպառնում սա, մնաց Հայաստանում, շարունակեց իր գործունեությունը, եւ նույնիսկ այդ վտանգը, կյանքին սպառնացող վտանգը նրան չկարողացավ հետ պահել իր, այսպես ասենք, կյանքի առաքելությունից, եւ սա իսկապես ինքնազոհողության մի փայլուն օրինակ է, թե ինչպես մարդը, հասկանալով, որ իր գաղափարների հետևողական հետապնդումը կարող է սպառնալ իր կյանքին, միևնույնն է շարունակում է դա անել։ Նաև նա նաև լավ օրինակ էր, նաև որպես մարզիկ։ Որպես մարզիկ ինքը Պոլսում, Կոստանդնուպոլսում եղել է առաջին ֆուտբոլային թիմերի հիմնադիրներից մեկը եւ առաջին խաղացողներից մեկը, այսինքն իսկապես մարդը մեծագույն ներդրում է ունեցել հայկական հասարակական, մարզական, նաև քաղաքական կյանքում։ Մարդը, որը կրթություն է ստացել Եվրոպայում, 14 թվականին տեղափոխվում է Թիֆլիս, անդամագրվում է կամավորական շարժմանը, Անդրանիկի գնդին մասնակցում է հայկական գավառների ինքնապաշտպանությանը, մասնակցում է Փետրվարյան ապստամբությանը, այսինքն պանցալի կյանք ապրած մարդ, որի անունը ուղղակի մոռացության էր մատնվել։ Կազմակերպության հիմնադիրների առաքելության կարևորությունը, ցանկանում եմ նաև դա էլ մանրամասնել, որքանով է գիտակցում սկաուտների նոր սերունդը։ Մենք իսկապես աշխատում ենք մեր երիտասարդներին, մեր սկաուտներին, մեր պատանիներին դասիրակել այն ոգով, որը փոխանցել են 100 տարիների ընթացքում, փոխանցել են մեր հիմնադիրները։ Հոմենաթմենը իսկապես արժեքների հավատացող կազմակերպություն է։ Հոմենաթմենը իսկապես արժեքներ դավանող եւ արժեքներ փոխանցող կազմակերպություն է, եւ եթե դուք սկաուտներին հարցնեք, ինչ է տալիս նրանց սկաուտությունը, ես վստահ եմ, որ նրանք ոչ թե խաղը կհիշեն առաջինը, այլ առաջինը կհիշեն ընկերասիրությունը, առաջինը կհիշեն միմյանց թիկունք
լինելու պարտավորությունը, առաջինը կհիշեն որոշումներ կայացնելու պատասխանատվությունը, առաջինը կհիշեն այդ որոշումներին հավատարիմ մնալու պարտականությունը, որը իսկապես մեր հասարակության մեջ, ոչ միայն երեխաների, նաև մեծահասակների մեջ շատ լուրջ բաց թողում է։ Մենք չենք հավատում, որ մենք ինքներս ենք որոշումները կայացնողը, եւ նաեւ այդ որոշումների հետևանքների պատասխանատվությունը կրողը մենք ենք։ Մենք մեր հասարակության մեջ շատ արժեքներ կան, որ կարծես այս տարիների տասնամյակների ընթացքում ես նկատի ունեմ միայն վերջին տասնամյակները։ Վերջին 100 տարին, 20 թվականից հետո շատ արժեքներ մոռացվել են, շատ արժեքներ ձևախեղվել են, շատ արժեքներ դադարել են իսկապես արժեք լինելուց, մինչդեռ պետք է մնային մեր այն փարոսները, որոնց պետք է հետևեր ամբողջ ժողովուրդը։ Իհարկե դուք էլ եք փաստում, որ պատանու համար կարևորը ոչ միայն այդ դպրոցում առարկաների ուսուցումը չէ։ Իհարկե, կարևորը նաև օրինակներն են, կարևորը նաև Վահան Չերազների, Արամ Մանուկյանների, չգիտեմ, Հովհաննես Քաջազնունիների մարդիկ, ում օրինակը, անձնական օրինակը մոռացված է կարծես։ Մարդիկ չգիտեմ, որ Հովհաննես Քաջազնունու որդիները առաջին վարչապետի Հայաստանի Հանրապետության ծառայել են հայկական բանակում եւ զոհվել են պատերազմի ժամանակ։ Մարդիկ չգիտեմ, որ Արամ Մանուկյանը լինելով ներքին գործերի նախարար, Հայաստանի Հանրապետության հիմնադիր, ուղղակի հնարավորություն չի ունեցել, անձնական միջոցներ չի ունեցել եւ չի էլ ուզել ունենալ այն պայմաններում, երբ որ բազմաթիվ ворփեր եւ հիվանդներ կային Հայաստանում։ Մարդիկ մոռացել են, որ Վահան Չերազի նման մարդիկ գոյություն ունեին, որոնք երիտասարդներին ծառայությունը, երիտասարդների հետ աշխատանքը սեփական անվտանգությունից բարձր են գնահատել, եւ բազմաթիվ այդպիսի արժեքներ։ Մենք սկսել ենք, մեր մոտ ձևախեղված արժեհամակարգ կա, որը մենք այս ժամանակաշրջանում, Շիրնատը օտարերկրացի լինելով շատ լավ նշեց, որ այո, նոր ժամանակներ են եւ իսկապես ճիշտ ժամանակն է սկաուտության գաղափարները, նաեւ ազգային գաղափարները մեր կյանքում ներդնելու համար։ Եվ վերջի հարցը ձեր գործընկերոջ է, կխնդրեմ շատ կարճ պատասխանի Հայաստանից տպավորություններ ինչ։ Your impression for Armenia, from Armenia. Armenia is a wonderful country for Indians. We are welcome here, feel at home. The food is fantastic. People are very warm and kind. I think Ուրեմն Հայաստանը ֆանտաստիկ երկիր է։ Մենք Հնդկաստանի քաղաքացիները շատ լավ ենք զգում այստեղ մեզ։ Մարդիկ շատ ջերմ են, ուտելիքը հրաշալի է։ And there is a lot of history in this country, so there is a lot to learn from for anybody who comes here. Այստեղ հսկայական պատմություն կա եւ շատ բան կա օտարերկրացիների համար սովորելու։ And people are very nice and welcoming. So, and the scouts here are some of the best scouts that I've seen in this area. So I hope that we will be able to meet more and more young people and take them to the world around to showcase Armenia's wonderful culture. Ուրեմն մարդիկ հրաշալի են եւ այստեղի սկաուտները հրաշալի են եւ ես կարծում եմ, որ մենք հնարավորությունը կօգտագործենք հայ սկաուտներին նաեւ ներկայացնելու աշխարհին եւ ցույց տալու, թե ինչպիսի հրաշալի ժողովուրդ է ապրում այստեղ։ I'll be coming back to your country often. Yes, կվերադառնամ ձեր երկիրը շատ հաճախ։ Բարի գալուստ կասենք եւս մեկ անգամ։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ եմ պարոնակ, հերոսայի տողին հիշեցնեմ, որ մենք զրուցեցինք հայ մարմնակրթական ընդհանուր միության կենտրոնական վարչության անդամ Բագրատ Եսայանի եւ սկաուտական շարժման համաշխարհային բյուրոյի Եվրասիա տարածաշրջանի համակարգող Շիրինատ Տիրումալեի հետ։